Բարև բարեկամներ, արդեն մի քանի տարի է մայրաքաղաքը շուրջօրյա ջրամատակարարման գրաֆիկով է աշխատում, բայց գիտենք, որ մինչ շուրջօրյա ջրամատակարարման գրաֆիկին անցնելը բոլորս էլ մեր տներում, նկուղներում, տանիքներում և մուտքերում տեղադրում էինք ջրատար բակեր, որպեսզի կարողանայինք ջուր ունենալ։ Այսօր եւ անիմաստ են այդ ջրատար բակերը եւ իհարկե իրենցից վտանգավորություն են ներկայացում, եթե բնակիչը չի պահպանում անվտանգության կանոնները։ Կա որոշում, իսկ որոշման մասին խնդրեմ դուք կներկայացնեք։ Ղեկավարվելով հիմք ընդունելով Փրկարար ծառայության եւ Առողջապահության նախարարության համապատասխան գրությունները, Ստեփանակերտի քաղաքապետարանը իդեմս համայնքի ավականու կայացել է մի որոշում 2014 թվականի փետրվար ամսին, որի համաձայն Ստեփանակերտ քաղաքում այդ ցավոտ հարցի նկատմամբ մոտեցումը կտրուկ փոփոխելու համար, հաշվի առնելով շրջօրյա ջրամատակարարման փաստը։ Մենք մեր կոմունալ ընկերություններով, այսինքն բնակշահագործման տնտեսության աշխատակիցների միջոցով, ջրմուխ գողի փակբաժնի տիրական ընկերության աշխատակիցների միջոցով փորձել ենք հարցի կարգավորումը կատարել բացառապես, ուրեմն զգուշացումներով, ծանոցումներով, հորդորել ենք ուրեմն ահագին մեծ ծավալի բացատրական աշխատանքներ են կատարել, որպեսզի մեր համակարգախացիներին, բազմաբնակարան շենքերի բնակիչներին, որպեսզի նրանք իրենց կողմից դրված լրիվ այդ ջրաբակերը ապամոնտաժեն։ Այսինքն լրիվ այդ ցանցերը պետք է անջատվեն ներքին ջրացանցերից։ Անպամոտաժումը պետք է կատարվեր սեփականատերերի, սեփական միջոցների հաշվին։ 2014 թվականին քաղաքապետի որոշման համաձայն երրորդ կետով շեշտվում է, որ սույն որոշման կատարման վերահսկողությունը դնել բնակարանային, կոմունալ տնտեսության և բնապահպանության զարգացման ծրագրերի բաժինների, ինչպես նաև ջրմուխ գոյուղի փակ բաժնետիրական ընկերության վրա։ Քանի որ վերահսկող կողմերից մեկն էլ դուք եք այս որոշման, ես գիտեմ, որ բազում դժվարությունների եք առնչվում բնակիչների հետ, երբ գալիս եք ձեր խորհրդատվություններով, փորձում եք միջամտել, որպեսզի տարաները հանվի նկուղներից, տանիքներից ու մուտքերից։ 2014 թվականի փետրվարի 27-ին կա համայնքի ավականու որոշում, որտեղ առաջի կետում նշված է, որ բազմաբնակարան շենքերի մուտքերում, տանիքներում և նկուղներում տեղադրված մետաղյա ջրատար բակերը չի թույլատրվում։ Առաջին կետում նշված է, որ բազմաբնակարան շենքերի նկուղներում, մուտքերում և տանիքներում տեղադրված մետաղյա ջրատար բակերը չի թույլատրվում տեղադրել մետաղյա բակեր և միացնել ընդհանուր ջրամատակարարման ցանցին, քանի որ քաղաքը շրջօրյա ջրամատակարարվում է։ Իսկ երկրորդ կետում նշված է, որ տանիքներում, նկուղներում և մուտքերում տեղադրված ջրատար բակերը անհրաժեշտ է անջատել շրջօրյա ջրամատակարարման ցանցից և կատարել ապամոնտաժման աշխատանքներ սեփականատիրոջ կողմից։ Իսկ երրորդ կետում, որ նշված է, որ վերահսկողությունը դրված է բնակշահագործման, զարգացման բաժնի և ջրմուխ գոյուղի փակ բաժնի տիրական ընկերության վրա, ասեմ, որ եղել է մի քանի դեպքեր, որ ընկերության մասնագետները տանիքներում կատարել են մետաղյա բակերի ջրանջատման աշխատանքներ, քանի որ տանիքներում տեղադրված ջրատար բակերը սնվում են տվյալ բնակարանից, այսինքն երկրորդ հարկում ապրող բնակիչները իրենց խողովակաշարը տանում են տանիք օդափոխության խցիկներով, որն էլ ձմեռվա ցուրտ եղանակների ժամանակ խողովակները պայթելուց առաջանում են ջրհեղեղներ ու խոնավանում են մի քանի բնակարաններ, որն էլ որ մեզ համար պատասխանատվություն է առաջացնում։ Դրա համար ընկերության մասնագետները պատրաստ են ցանկացած բնակչի մասնագիտական խորհրդի կարգով աջակցել և ցույց տալ, որտեղից որ պետք է անջատել տանիք գնացող կամ մետաղյա բակերը գնացող
ջրատար խողովակները։ Ընկերությունը պատրաստ է այսօր լինել բնակչի կողքին իր խորհուրդներով մասնագիտական, բայց ես համոզված եմ, որ բնակիչները շատերը կամակորություն են դրսևորում և մեծ խոչընդոտներ են առաջացնում այդ բաքերի անջատման հարցում։ Եղել են երևի նման դեպքեր։ Եղել են դեպքեր, երբ ընկերություն են դիմել միայնակ ծերունիներ կամ զոհված ազատամարտիկների այրեր, իրենց տանիքում տեղադրված մետաղյա բաքերը ապամոնտաժելու հարցում։ Մասնագետները տեղում ուսումնասիրությունից հետո պարզվել է, որ տունը գտնվում է 2-րդ հարկում, իսկ ջրատար բաքը տեղադրված է 5-րդ հարկում տանիքում։ Պարզվել է, որ դեպի մետաղյա բաքեր գնացող խողովակները և նորից դեպի տուն եկող խողովակները գտնվում են պատերի մեջ, սալիկապատ պատերի տակ, և բնակիչները չեն ուզում իրենց սալիկապատ պատերը քանդեն, որպեսզի կատարեն անջատման աշխատանքներ, որից էլ հետևում է, որ մնում են շենքեր, որտեղ մինչև այսօր էլ կան ջրատար բաքեր, որոնք միացված են շրջօրյա ջրամատակարարման ցանցին, ու հաճախակի լցնելուց կամ անուշադրության մատնելուց առաջանում են ջրհեղեղներ, որի հետևանքով էլ տուժում են ներքևի հարկի ապրողները։ Ցավոք սրտի պետք է նշենք, որ այդ ամենը դեռ ընթացքի մեջ է և ընթանում է շատ դանդաղ։ Դժվար է պատկերացնել այն քաղաքացիների, որոնք չեն ընդունում այն փաստը, որ իրոք արդեն մեր քաղաքը ստանում է շրջօրյա ջրամատակարարում, և իրոք այդ ջրաբակերը արդեն մի ծանր բեռ են, որոնք իրենցից ներկայացնում են ինչու չէ վթարային մեծ վտանգ։ Հաշվի առնելով նաև այն փաստը, որ դա նաև մեր համակաղակացիների, մեր բնակիչների առողջության հետ է կապված, այսինքն այն փաստը, որ ջուրը երկար ժամանակ մնում է այդ բաքերի մեջ ու նրանք օգտագործում են, հնարավոր է նաև առողջական ինչ-որ բաներ տեղի ունենա նրանց հետ։ Մենք այդ ամենը բացատրական աշխատանքների միջոցով ցանկանում ենք տեղ հասցնել մեր բնակիչներին, սակայն ցավոք սրտի պետք է նշել, որ այդ կնճռոտ ու ցավոք հարցը այդպես է լուծում չի ստանում։ Հեռուստադիտողին տեղեկացնենք, որ այս պահին մեր նկարնախումբը գտնվում է Ստեփանակերտի ազատամարտիկների 22 շենքում։ Նախ անխոս կադրեր, թե ինչ դժվարություններով մեր օպերատորը և Ջրմուխ Կոյուղի ընկերության գլխավոր ինժիները բարձրացան շենքի տանիք։ Ինչն է հատկանշական, ընտրելով որոշման թեման, մեր տեսախցիկը արձանագրեց շատ խնդիրներ, որոնք առկա են այս շենքի տանիքում։ Խնդրեմ, դուք ինչ տեսակ ձեր աչքով։ Ինչպես արձանագրել է տեսախցիկը, ազատամարտիկների 22 բնակշենքի տանիքը գտնվում է շատ անմխիթար վիճակում, բնակիչների տանը, ով որ ինչ ավել բաներ ունի, մկցում է տանիքը։ Ասեմ, որ նույն տանիքով է անցնում մեր ընդհանուր ջրատար խողովակը, որն էլ ջերմամեկ ուսացված է, բայց քանի որ տանիքացած կգտնվում է շատ անմխիթար վիճակում, եղանակների կտրուկ փոփոխությունների, ցուրտ եղանակների ժամանակ հնարավոր է, որ ջրատար կանգնակները սարչեն ու պայթեն։ Այս խնդրով առավել մտահոգված են շենքերի վերջին հարկում ապրողները, քանի որ տանիքում տեղադրված բաքերը, եթե վթարի ենթարկվեն, ապա առաջնահերթ նրանք կտուժեն։ Մարդիկ էլ մտածում են, որ եթե կա որոշում, պետք է հետևողական լինել, որոշումն իրականացնել, որպեսզի նրանց վերանորոգված բնակարանները ջրհեղեղից չտուժեն։ Կուզենայի խնդրել Ստեփանակերտ քաղաքի բնակիչներին, հատկապես բազմաբնակարան շենքում ապրող բնակիչներին, քանի որ Ստեփանակերտ քաղաքը այսօրվա դրությամբ ջրամատակարումը կատարվում է 24 ժամյա, խնդրում եմ, որպեսզի հնարավորության կարգով ջրանջատեն իրենց մետաղյա բաքերը տանիքում, մուտքերում, նկուղներում տեղադրված, բաքերում եղած ջրերը դատարկեն, որպեսզի զերծ մնանք նման երևույթներից։
Հաշվի առնելով, որ այս մեզ անցած տարիների փորձը ան նախադեպ տոտ ամռան ամիսներին, որ մեր ջուրմուխ գոյուղի, մեր կոմունալ ընկերությունների, իհարկե առանձնապես ջուրմուխ գոյուղի ընկերության հետ կապված ավելի մեծ ծանր աշխատանքի շնորհիվ տրվել է անխափան ջրամատակարարում մեր մայրաքաղաքի բնակիչներին. Եկեք վստահենք մեր աշխատակիցներին, այդ ջրաբաքերը ընդունենք, որ իրոք ավելցուկը բերեն և իրոք ներկայացնում են վտանգ մեր ժողովրդի, ինչու՞ չէ, հարևանների ազգաբնակության համար։ Օգտվելով առիթից կոչ կանեմ ավելի լուրջ մոտիկանալ այդ հարցին և համապատասխան լուծում տալ այդ ջրաբաքերը ներքին ցածերից անջատելու և ապամոնտաժելու գործում լինել ավելի ակտիվ։ Դա մեզ բոլորին է անհրաժեշտ։ Գրեթե 2 տարի առաջ քաղաքային համայնքի ավականին ընդունելով այս որոշումը, որոշման 2-րդ կետում ֆիքսեց սահմանել Երամսյա ժամկետ Բաքերը շուրջօրյա ջրամատակարարման ներքին ցանցից անջատելու համար։ Ընդունելով որոշումը և սահմանելով Երամսյա ժամկետ, չէին էլ պատկերացնում մեր այրերը, որ մեծ դժվարությունների կառնչվեն, ու գրեթե 2 տարի է անցել այդ Երամսյա ժամկետից, սայլը տեղից շատ դանդաղ է շարժվում, մեր բնակիչները անհանդուրժողական և կամակոր վերաբերմունք են տածում խնդրի իրականացման գործում, չմտածելով, որ իրենց այդ ջրատար բաքերի տեղադրմամբ վնասում են հարևանին, առավել ևս վերջին հարկում ապրող հարևանին։ Ավանդույթի համաձայն ծրագրի վերջում ներկայացնենք, ինչ է արձանագրել մայրաքաղաքում մեր տեսախցիկը։ Ես անկարող եմ իմ զարմանքը չարտահայտել նորակառույց Արցախի թաղամասի կարգապահության առումով։ Զարմանալի է, շենքերում ապրում են զինվորականներ, որոնց ընտանիքներում ևս պետք է լինի զինվորականի կարգապահություն, զինվորականի դիսցիպլինա ու խստապահանջություն։ Արի ուտես, որ այդ ընտանիքների երեխաները կավիճի միջոցով ապականում են գեղեցիկ շրջապատը վիրավորելով շինարարներին, իսկ նրանց ծնողները երևի չեն էլ պատժում երեխաներին այս վարքագծի համար։